Եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ, հյուսիս արևմուտքից արտիկական ցուրտ օդային հոսանքների ներթափանցման պայմանավորված, այսօր գիշերը Շիրակում, Կոտայքի, Արագածոտնի, Վայոց ձորի լեռնային գոտիներում, Գեղարքունիքի լեռնային շրջաններում տեղումները սպասվում են թածցյան տեսքով։ Այսօր գիշերը Հայաստանում կշարունակի պտտվել արևմուտքից ներթափանցած հզոր ցիկլոնը առավոտյան ժամերից սկսած, այդ ցիկլոնը աստիճանաբար կկորցնի իր ուժը։ Արբանյակային լուսանակարը ցույց է տալիս, որ այս պահին հանրապետության մեծ մասը շարունակում է ծածկված մնալ այդ ցիկլոնի երկապված անպամացության գոտով, վաղ ցերեկային ժամերին կանխատեսվում է անպամացության որոշակի նասրացում։ Այսպիսով այսօր գիշերային ժամերին հանրապետության ողջ տարածքում սպասվում են առատ տեղումներ, վաղ ցերեկային ժամերին տեղումները կլինեն Հայաստանի առանձին հատվածներում և կկրեն կարճատև բնույթ։ Եվ քանի որ հյուսիս արևմուտքից շարունակվում է արտիկական ցուրտ օդային հոսանքների ներթափանցումը, այսօր գիշերը Հայաստանի ողջ տարածքում օդի ջերմաստիճանը նվազի եւս 4-5 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն եւ մթնոլորտային երևույթներ են սպասվում հանրապետության մարզերում։ Շիրակում գիշերը սպասվում են առատ տեղումներ, գիշերային ժամերին մարզում կանխատեսվում է 0-5, ցերեկը 6-10 աստիճան տաքություն։ Առատ տեղումները գիշերային ժամերին կշարունակվեն նաեւ Կոտայքի մարզում, բարձրալեռնային գոտիներում թածցյան տեսքով լեռնային գոտում։ Գիշերը սպասվում է 0-3, ցերեկը 5-8 նախալեռնային հատվածներում, գիշերը 6-8, ցերեկը 11-ից 14 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը սպասվում են տեղումներ թածցյան տեսքով, ցերեկը կդիտվեն կարճատև տեղումներ։ Գիշերային ժամերին մարզում սպասվում է 0-4, ցերեկը 6-9 աստիճան տաքություն։ Լոռի Տավուշ հատվածում նույնպես գիշերային ժամերին տեղումները շարունակվելու են, իսկ ցերեկը դրանք կլինեն առանձին հատվածներում եւ կարճատև։ Լոռիում գիշերը կանխատեսվում է 2-ից 7, ցերեկը 9-ից 12, Տավուշում գիշերը 6-ից 9, ցերեկը 10-ից 15 աստիճան տաքություն։ Արագածոտնում գիշերը գրիտվեն առատ տեղումներ բարձրալեռնային գոտիներում թածցյան տեսքով, լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 0-2, ցերեկը 5-ից 7 նախալեռնային հատվածներում, գիշերը 5-ից 8, ցերեկը 11-ից 14 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում գիշերը սպասվում է անձրև եւ ամպրոպ, Արարատում գիշերը կանխատեսվում է 7-ից 10, ցերեկը 13-ից 15, Արմավիրում գիշերը 7-ից 9, ցերեկը 13-ից 15 աստիճան տաքություն։ Տեղումները կշարունակվեն նաև Վայոց ձորում, լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 0-3, ցերեկը 7-ից 10, նախալեռնային հատվածներում գիշերը 6-ից 9, ցերեկը 12-ից 15 աստիճան տաքություն։ Սյունիքում սպասվում են տեղումներ եւ ջերմաստիճանի կտրուկ անկում։ Հովիտներում գիշերը կանխատեսվում է 12-ից 14, ցերեկը 11-ից 16, նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 10, ցերեկը 10-ից 12 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը ժամանակ առ ժամանակ սպասվում է հորդառատ անձրև եւ ամպրոպ, ցերեկը կանխատեսվում է կարճատև անձրև։ Գիշերային ժամերին մայրաքաղաքում սպասվում է 7-ից 9, ցերեկը 13-ից 15 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։